nerimicaz gayın örne. Dugun gelir unek. Unek. Unek baş boşmek. Hayat tanımış. Ces ni çerru e. Karo duvek zelen gelinlerin. İşbisi in gerek dugun. Gel asel martek. Te hosep in gelinlerin mas. Ni yerku bar gutse irenk tesnen. Ay en geres gnat norem. Ayo. Gel asel e. Normal ha. Gayli asel ayo. Martu gelinlerin. Vira ընտանիք է ընտանիք։ Ճիշտ ասում։ Մենք ինժեներից հետ եկել ենք մանգալով, հա։ Միայն ընտանիքի անդամներն են ընկերներ, թե պետք է մարդը ունենա շատ ընկերներ։ Միշտ ու մա լավ ընկերները քիչ են լինում։ Մենց որ շատ լավ կլինի, որ շատ լինեն, բայց իրականում լինում են մի քանի օրը։ Դուք ունեք այդ մի քանի օրը։ Այո։ Եվ ի՞նչ է տալիս ձեր կյանքին։ Ձեզ համար Շփման համար է, կիսվելու համար է, նեղ պահին ձեզ օգնելու է, որ դուք օգնեք։ Ձեզ ինչ է տալիս։ Ամեն պահին օգնելու համար։ Ընկերությունը դրա համար է։ Եվ իրար հետ ժամանակ անցկացնելու։ Դուք ինչ եք կարծում։ Գուցե ամուսնացած մարդուն արդեն ընկերներ պետք չեն այդպես։ Չէ, ընկերները պետք են, որպեսզի թե ուրախությունը, թե տխրությունը կիսես։ Դա քո մի մասնիկն է կյանքի։ Անբաժան։ Շնորհակալություն։ Մեր ընկերությունը։ Ընկերուիներ ունեք դուք։ Իհարկե շատ։ Ինչ է տալիս ձեր կյանքին։ Սուրճ եք խմում միասին։ Հաճույք։ Հաճույքի համար է, այսինքն։ Այո, բավականություն հաճույք։ Դա կարևոր բան է ձեր կյանքին։ Իհարկե շատ։ Ընկեր կա, որ հարազատից էլ լավն է, ասեմ ձեզ։ Դուք ունեք այդպիսի ընկեր։ Ունեմ։ Շատ։ Մի քանիցը, բայց լավն են։ Իսկ դուք ինչպիսի ընկեր եք։ Ես։ Ես էլ բարեհամբույր բոլորին հասնող երևի թե։ Շատ լավ։ Շնորհակալ եմ ընկերությանը։ Մերսի։ Ինչ է ձեզ համար ընկերուհին, ընկերությունը կյանքում։ Ոյ, ընկերիս ավելի լավ կասի մի քիչ խոսալու։ Ասեմ, հավատարմություն, անկեղծությունը, նեղ ու լավ, տխուր լավ օրերի մոտիկությունը, սրտաբաց խոսակցությունները, ամեն ձևով դա միասնական ձևով սեր ակոչում ենք դրանք։ Ամեն մարդ ճիշտ լավ ընկերուհին կարող է ճարել, որովհետև այո, այո, 4 տարի է հանկարծակի հանդիպել ենք այս ձևի քայլելու, հանգստանալու մոմենտի, եւ ոչ մի րոպե չեն կարողանում իրարից բաժանվել։ Շատ անկեղծ ընկերուհիներ ենք դարել։ Ոսես կա, այո, անկեղծությունը, ճշմարտությունը, ուրեմն դա կապ է ստեղծում։ Գաղտնիկներ վստահել է, արժի ընկերներին վստահել գաղտնիկներ։ Ես անձամբ ամենա սրտիս ամենախորտ ունեված գաղտնիկն անգամ կիսում եմ իրար հետ, նույնը եւ ինքը ինձ։ Ես դրանում եմ անկեղծությունը։ Շատ հավերժված ենք ասում։ Եթե մարդ խոսում է, եթե մարդը խոսում է առանց մտածելու, կարծում եմ դա ամենաանկեղծն է։ Այսինքն չի անհանգստանում։ Այո, որ հետա մտածեմ, արդյոք այս մասին խոսեմ իրա հետ թե չէ։ Արդեր չարժի։ Այո, եթե առանց մտածելու կարողանում ես մարդու հետ ամեն ինչ կիսվես, համարեք որ գանձ ենք գտել։ Գանձ։ Գանձ, գանձ, այո։ Բնականա որ առանց ընկեր կյանքը հետաքրքիր կարա լինի, ոչ մի դեպք։ Միկելեք նին կարծիք։ Իսկամ շատ լավ բան ընկերը, չգիտեմ, կյանքում մեզ շատ են ընկեր, օգնել դժվար պահերին, բանի ընկերները, միշտ իսկ դու լավ ընկեր եք։ Ստում ահա, բայց շատ եմ ունեցել, ունեմ լավ ընկերներ, որոնք շատ եմ ունեցել, իսկ հարազատից է լավ։ Ուստ ընկերներ ունեք։ Ունենք, իհարկե։ Ինչ համար է պետք մարդուն ընկերը։ Երբ նա ունի քույր, երեխաներ, ասենք ինչպես, որովհետև լավ ընկերը հերու բարեկամից է լավն է։ Լավ ընկերը երևի մոտիկ բարեկամից է կարող է լավ։ Իհարկե, իհարկե։ Իրոք, նեղ մոմենտին հասնող, չգիտեմ, ոնց ասեմ։ Դուք ընկերներին հիշում եք ավելի շատ նեղ մոմենտին, թե ամեն ինչ լավ է։ Չէ, ամեն ինչ լավ է, միասին գնում ենք հանգստանալու։ Միջոցառումներ ենք անցկացնում։ Ասում են հին ընկերը շատ լավ բան է։ Ձե դուք ինչպես կբնորոշեք ընկերոջը, ինչի համար է պետք մարդուն ընկեր։ Ընկերը ամեն ինչի համար է պետք։ Օրինակ։ Դուք ունեք շատ ընկերներ։ Չէ։ Ինչ են ձեր ընկերները։ Հին են, բայց։ Քանի տարվա ամենահին ընկերը, որ դուք ունեք։ Չեմ հիշում։ Դուք ունեք ընկերներ։ Հա։ Իսկ դուք ունեք ընկերուհիներ։
շփվում եք մարդկանց։ Դե պատմեք, ինչի է, ինչ է տալիս մարդու կյանքին ընկերությունը։ Դե ամեն ինչ ամեն ինչ Ամեն ինչ է ոչինչ։ Այո։ Դա ինչպես հասկանալ։ Ոնց ուզում եք։ Եվ շատ կարևոր է, եւ ծրագիրը պրոբլեմնա, հա։ Ոնց ենք քիչ դորոշում։ Անգերական կապը շատ ավելի նշանակալի է, քան դատարկոզակցումը։ Մենք ընկերները, որ հետ ընդհանրապես չենք էլ խոսում։ Ժամերով իրար հետ ման են գալի, չենք էլ խոսում։ Հասկանում եք ուղղակի։ Հա։ Շնորհակալություն։